Տեղի ունենում սահմանադրության խախտում, կոպտագույն խախտում։ Բռնազավթել են իրենց գործելակերպով, իրենց արժեհամակարգով, կենցաղում իրենց վերաբերմունքով ուզուրպացրել են Մայրաթոր Սուրբ Էջմիածինը։ Պիտի միշտ հիշենք, որ ցանկացած մարդ, նաև բարձրաստիճան հոգևորականը սխալական է, այլապես կլիներ Աստված։ Բազմաթիվ են դեպքերը, երբ ասում են ինչքան մոմ է վաճառվել։ Թշնամական վերաբերմունք հանդես բերելը դա արդեն ցույց է տալիս, որ դու քրիստոնյա ես։ Իմ ասելիքս նա է, որ եկեղեցում անարդար երևույթներ միշտ էլ եղել են։ Քրիստոնյան գիտի, ինձ հաճախ ես դրանում կաշկանդված եմ զգում, որ իշխանությունը Աստծուց է։ Ինչու է լարված մնում եկեղեցու շուրջ իրավիճակը, ինչ ազդեցություն կթողնի ՊԱԿ-ի գործակալ լինելու մասին փաստաթղթի հրապարակումը, իշխանության քայլերը եկեղեցու նորոգման ճանապարհային քարտեզ, թե միջամտություն եկեղեցու ինքնավարությանը։ Բարև ձեզ, եթերում հեռանկար բանավեճն է ամենաակտուալ հարցերի համապարփակ քննարկմամբ։ Գյումրիում մատուցված պատարագից մինչև Մայրաթորում անցկացված հակադիր հավաքներ, վարչապետի ֆեյսբուքյան գրառումներից մինչև եպիսկոպոսների կոչեր, ՊԱԿ-ի գործակալ լինելու մասին պնդումներ, այս իրադարձությունների շղթան նոր հարցեր առաջադրեց հասարակական կյանքում։ Հենց այդ հարցերին էլ կանդրադառնանք այսօր։ Մեր տաղավարում են Հայաստանի անկախության պայքարի առաջնորդ Պարույթ Հայրիկյանը եւ պաշտպան Հայրենյաց ազգային մշակութային հիմնադրամի նախագահ Գագիկ Սաֆարյանը։ Շնորհակալություն պարոն Այկ մեր հրավերը ընդունելու համար, նախ դիտենք մի տեսանյութ եւ շարունակենք։ Դեռ ամիսներ առաջ կառավարության ու հոգևորականների միջև սկսված լարվածությունը նոր կերպ արտահայտվեց, երբ երկրաշարժի 37-րդ տարելիցի նախորդ օրը վարչապետ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ դեկտեմբերի 7-ին Գյումրիում կմասնակցի պատարագի։ Կիրակի օրը դեկտեմբերի 7-ին Գյումրիի 7 վերք եկեղեցիում կմասնակցեմ Սուրբ եւ անմահ պատարագի։ Մինչ այդ կառավարությունում լրագրողների հետ հարցուպատասխանի ժամանակ վարչապետն այսպիսի հայտարարություն էր արել։ Ես գրում եմ այն պատարագներին, որտեղ Կտրիչ Ներսիսյանի անունը չի ինչ։ Վարչապետի Գյումրի գնալու նախօրեին հայտարարություն տարածեցին նաև Շիրակի թեմի 29 հոգևորականներ։ Մեր հավատարմությամբ արմիածնայեջ Սուրբ Էջմիածին եւ նրա օրինավոր գահակալ նորին Սուրբոցություն Տերտեր Գարեգին Բսրբազնագույն կաթողիկոս հիշատակելու ենք մեր հայրապետի եւ թեմակալ առաջնորդ բարձրաշնորհ Տեր Միքայել arczepiskopos Աջաբահյանի անունները։ Ի գիտություն մեր հավատավոր ժողովրդի հայտնում ենք, որ եթե բացի մեր թեմի հոգևորականներից որևէ մեկը Շիրակի թեմի եկեղեցիներից մեկում եւ մասնավորապես Սուրբ 7 վերք եկեղեցում պատարագ մատուցի, կնշանակի առաջնորդանիստը բռնազավթված է։ Դրանից հետո դեկտեմբերի 6-ի երեկոյան 7 վերքի դռները կողպվել էին։ Հաջորդ օրը պատարագը կայացավ։ Երկրի բարձրագույն ղեկավարությունը ներկա գտնվեց Շիրակի թեմի առաջնորդանիստ Սուրբ 7 վերք եկեղեցում մատուցած զոհերի հիշատակի պատարագին։ Առաջնորդանիստ եկեղեցում պատարագեց Արմավիրի թեմի Սուրբ Աստվածածին եկեղեցու քահանա Տեր Մկրտիչ Մուշադյանը։ Նույն այդ ընթացքում պատարագ անցկացվեց նաև 7 վերքից շատ քիչ հեռավորության վրա գտնվող Սուրբ Ամենափրկիչ եկեղեցում, որտեղ էլ պատարագիչը Շիրակի թեմի քահանա Տեր Վարագ Հակոբյանն էր։ Արդեն երեկոյան վարչապետ Նիկոլ Փաշինյանը ֆեյսբուքյան գրառում արեց, նշելով, որ 301 թվականին հայ առաքելական եկեղեցին ստեղծվել է պետության կողմից, պետության որոշմամբ։ Ուստի Կարծում եմ ճիշտ կլինի, որ կիրակնօրյա պատարագներից առաջ 10:55 բոլոր եկեղեցիներում երգչախմբերը կատարեն Հայաստանի Հանրապետության պետական օրհներգը։ Արդեն հաջորդ օրը վարչապետը նոր հրապարակում արեց հետևյալ վերտարությամբ. Հայաստանյաց առաքելական Սուրբ եկեղեցու նորոգման ճանապարհային քարտեզ Կտրիչ Ներսիսյանի հեռացումից հետո։ Գրառման մեջ առաջարկվող քայլերը ներառում էին կաթողիկոսական տեղապահի նշանակում, եկեղեցու կանոնագրքի ընդունում, հոգևորականների բարեվարկության, ֆինանսական թափանցիկության, ապա քաղաքականության, հարկային կարգավորման եւ սոցիալական երաշխիքների վերաբերյալ դրույթներով, ինչպես նաեւ ամենայն հայոց կաթողիկոսի ընտրությունների անցկացում նոր կանոնագրքին համապատասխան։ Կանոնագիրքը քննարկում եւ ընդունում է նման իրավասություն ունեցող եկեղեցական մարմինը։ Տեղապահի միջնորդության դեպքում կառավարությունը խորհրդատվական աջակցություն կցուցաբերի կանոնագրքի նախագծի մշակման աշխատանքներին։ Վարչապետի գրառմանը զուգահեռ հայտարարություն տարածեցին հայ առաքելական եկեղեցու 10 եպիսկոպոսներ, կոչ անելով դեկտեմբերի 18-ին Մայր Աթոր Սուրբ Էջմիածնում հավաքվել եւ հանգստի կոչել ամենայն հայոց կաթողիկոսին։
Մենք ակնկալում ենք, որ Գարեգին Բ կաթողիկոսը իսեր մեր եկեղեցու եւ մեր ժողովրդի սթափ կգնահատի ստեղծված իրավիճակը, չի տանի մեր ազգն ու մեր եկեղեցին ավելորդ ցնցումների, կամովին հանգստյան կկոչվի եւ այդ կերպ հնարավոր կլինի նոր ընտրություններ կազմակերպել։ Այս հայտարարության տակ ստորագրել էին օրեր առաջ Նիկոլ Փաշինյանի հետ հանդիպման գնացած 8 հոգևորականները եւ նրանց միացած եւս 2-ը։ Արդյոք Մայրաթորում հավաքվելու փաստը բախման վտանգ չէր առաջացնում։ Հարցին անդրադառնալով վարչապետը բացառեց. 10 եպիսկոպոսների գործողությունները ես չեմ ուղղորդում, բայց ողջունում եմ եւ աջակցում եմ։ Կտրիչ Ներսիսյանը եւ նրա նեղ շրջապատը աղանդավորներ են, ովքեր զավթել են եւ եղծում են հայաստանյաց առաքելական Սուրբ եկեղեցու դավանանքը։ Դեկտեմբերի 18-ին Մայր տաճարի բակը բազմամարդ էր, 2 հակընդդեմ հավաք էր կայանում։ Մեկը ի պաշտպանություն կաթողիկոսի, մյուսը կաթողիկոսի հրաժարականը պահանջող 10 եպիսկոպոսների։ 2 հավաքները միմյանցից բաժանված էին ոստիկանական պատնեշով։ 10 եպիսկոպոսները մուտք գործեցին քարտուղարություն, հանձնելով կաթողիկոսի հրաժարականի պահանջով նամակը։ Այդուհանդերձ նշվեց, որ իրենց առաքելությունն այդ պահին ավարտված է եւ որ հաջորդ անգամ այնտեղ են լինելու Մայր տաճարից աղոթելու համար։ Մայր տաճարում երեկոյան տեղի ունեցած ժամերգության ավարտին կաթողիկոսն էլ իր խոսքն ասաց Մայրաթորում գտնվողներին։ Փափագում ենք, որ մեզանում թագավոր են բարությունն ու գթասրտությունը, եղբայրասիրությունն ու համերաշխությունը։ Մենք մեկ ազգ ենք, մեկ հայրենիք, մեկ եկեղեցի եւ չպետք է տրվենք երկպառակության սադրանքներին։ Ավելի ուշ Մայրաթորում տեղի ունեցած հոգևոր խորհրդի ժողովից հետո հայտարարություն տարածվեց։ Գերագույն հոգևոր խորհուրդն անընդունելի նկատեց նաև եպիսկոպոսների բարձրաձայնած անհիմն մեղադրանքները եւ դրանց արծարծման կերպերը, կարևորելով, որ նրանք հրաժարվեն պարտադրված հակականոնական օրակարգերից, վերադառնան Մայր եկեղեցու գիրկը առաջնորդվելով բացառապես եկեղեցական կանոնական ընթացակարգերով։ Ընդամենը 1 օր հետո մեդիայում ու հասարակական դաշտում քննարկման առարկա դարձավ Civic AM կայքի հրապարակումը գիծ փաստաթղթով։ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունում արկա տվյալների համաձայն Եզրաս arczepiskopos Ներսիսյանը 1986-ից 1988 թվականներին համագործակցել է ԽՍՀՄ պետական անվտանգության կոմիտեի հետ։ Հրապարակված փաստաթղթի իսկությունը կասկածի տակ առան ընդդիմադիր քաղաքական դաշտում, թե իշխանական, թե ընդդիմադիր թևում բուռն քննարկումների նոր ալիք սկսվեց։ Հիմա միանգամից առաջին հարցը, ինչ է տեղի ունենում կառավարություն եկեղեցի փոխհարաբերություններում, արդյոք սա համակարգային պայքար է, թե ընդհանրապես տեղի ունենում եկեղեցու բարենորոգման գործընթաց։ Պարոն Հայրիկյան, ձեզնից սկսենք։ Եթե ամփոփ արտահայտվելու լինենք, նախ եւ առաջ տեղի ունենում սահմանադրության խախտում, կոպտագույն խախտում։ Ես քաղաքական դրդապատճառները, ներբերակները քիչ անց ավելի խորը կմոտեցեմ, բայց գլխավորն այստեղ այն է, որ այո, սահմանադրությունը թույլ է տալիս տեսակետ արտահայտել եւ այդ իմաստով հայ առաքելական եկեղեցին, նրա գործիչները, ինչպես ասում են, նրանք տաբուի տակ չեն, նրանք կարող են նույնպես լինել վերլուծությունների ենթակա կամ նույնիսկ քննադատությունների ենթակա, բայց այն գործելակերպը, որը որդեգրված է այսօր Հայաստանի կառավարություն կոչվածի կողմից, ստիպում է մտահոգվել եւ երբեմն նույնիսկ ակադրվել այդ կեցվածքին։ Եթե նույնիսկ ինչ-որ հոգեվորականներ ցանկալի կեցվածքը չեն դրսևորել, տեսեք չեմ ասում սխալ բան են արել, պիտի միշտ հիշենք, որ ցանկացած մարդ, նաեւ բարձրաստիճան հոգեվորականը սխալական է, այլապես կլիներ Աստված։ Բայց նրա վարքն ու բարքը քնող կառույց կա։ Եթե ես բան ունեմ ասելու եկեղեցու վերաբերյալ, իսկ դա եղել է, օրինակ, որ եկեղեցիները չեն միավորվում, որ եկեղեցին, չգիտես ինչու գնալով ավելի խորն է հրաժարվում դասական ուղղագրությունից, ես խոսել եմ անձամբ վեհապարի հետ, ոչ թե դիրք եմ որդեգրել ու քննադատել, այլ ասել եմ, գիտեք, այս խնդիրները ցանկալի չեն, այնպես որ եթե մեր կառավարության կազմում կային մարդիկ, որ կարծում են, որ ինչ-որ բան այն չէ, կարող էին հենց իրենց դիմել եւ դիմել հետեւողականորեն։ Կարծում եմ դա էր ճանապարհը։ Հիմա լսենք պարոն Սաֆարյանին, արդյոք համակարծիք եք այստեղ։ Իհարկե ոչ, բայց ես պիտի ասեմ, որ իմ համար շատ պատիվ է բերում, որ ես բանավիճ եմ մի ազնվորության հետ, որին համարում եմ խորհրդանիշ մեր ազգագրական պայքարի, Հայաստանի պետականության ստեղծման,
անձամբ իմ համար նաև ունի մենթորի եւ մեթրի կարգավիճակ նվազագույնը։ Բայց ես պիտի ասեմ հետեւյալը, նախ չեմ ընդունում Հայաստանի կառավարություն եւ հայ առաքելական եկեղեցի հակասությունը կամ անջրպետը։ Խնդիրը վերաբերվում է հայ առաքելական եկեղեցու վերնախավի որոշ գործիչների, բարձրակարգ գործիչների, որոնք մեղմ ասած, եթե չասեմ 1999 թվականի հոկտեմբերի 27-ից, ապա դրան հաջորդող ժամանակահատվածում բռնազավթել են իրենց գործելակերպով, իրենց արժեհամակարգով, կենցաղում իրենց վերաբերմունքով ուզուրպացրել են Մայրաթոր Սուրբ Էջմիածինը։ Տեսեք, ընդամենը 1-2 նախադասության պիտի ասեմ, Գյումրիում ժողովրդին ներքաշել մոլեռանդության մեջ, ուրեմն տարբեր կարգի անբարո արտահայտություններով, ինչու՞ չի նաև հավաքել մարդկանց եւ գնալ Մայր Աթոռ, որպեսի երեկոյան ժամերգությանը, այսպես ասած, այդ անվան տակ կատարել քաղաքական պատվեր նախորդ մերժված քաղաքական գործիչների կողմից, սա անընդունելի է։ Ես պիտի ասեմ, որ կազմակերպիչներից մեկը, նախագահներից մեկը, ուրեմն պիտանելիության ժամկետն անցած, անաստված է, աթեիստ է, չի տիրապետում մեր եկեղեցական եւ ազգային արժեքներին։ Ուրեմն նույնիսկ չգիտի հայրմերը։ Մյուսը կազմակերպիչներից Ռուսաստանից այստեղ ներդրված ական խոշոր գործարարը, ուրեմն իր դավանանքով եղել է կաթոլիկ։ Հիմա ես չեմ հասկանում, ինչ սկզբունքներ ենք մենք պաշտպանում։ Եվ 10 եպիսկոպոսների կողմից ընդամենը եղել է առիթ, որպեսզի այդ հուշագիրը, մեմորանդումը հանձնեն Մայրաթոր Սուրբ Էջմիածնի քարտուղարությանը, որպեսզի եկեղեցու վերնախավին առավել եւս ուրեմն Ավազանի անունով Կտրիշ Ներսիսյանին ուղարկեն ուրեմն վաստակած հանգստի։ Հայ առաքելական եկեղեցու պատմության մեջ կան բազում դեպքեր, երբ վեհապարները գնացել են վաստակած հանգստի։ Այլևս չեմ խոսում սրբազանների մասին, թիմակալ առաջնորդների մասին։ Բայց ես չեմ կարող չընդունել քիչ առաջ Պաուլ Հարիկյանի ասած այն մեծ միտքը, որ ուրեմն կան խնդիրներ, որոնք պետք է ոչ թե բարձրաձայնել, այլ կարելի է լուծել կանոնադրական կերպով։ Առանց բարձրաձայնելու։ Այստեղ խնդիրը այն է, որ սկսած 2018 թվականից մեղմ ասած փորձ է արվել կառավարության ղեկավարի կողմից քանիցս ուրեմն հնարավորություն տալ եկեղեցու վերնախավին կանգնի պետականության կողքը, բայց դրա ավելի ճիշտ կուլմինացիան եղավ այն, որ նրանք դա համարեցին որպես թուլություն, որպես իրավիճակին չտիրապետել եւ ընդամենը մի քանի գործերով, մի քանի փաստարկներով, որոնցից մեկը նրա վեհապարի հովապետական այցը Բելարուս, որը ես համարում եմ անթույլատրելի, եւ որ մեր պետության ղեկավարը ասեց իրենից ինչ է ներկայացնում Բելարուսի այդ ուրեմն այդ զազրելի մեղմ ասած ոչ բարեկամ կամ այսպես ասած թշնամի ղեկավարը եւ այդքանից հետո հանդգնություն ունեցալ գնալ, մյուսը հայտարարում է Գյումրի մարզի Շիրակի թեմակալ առաջնորդը ասում է գիտեք թե հեշտ է առանց կնիկ 20 օր յոլա գնալ, հələ մի հատ դուք փորձեք, դուք հասկանում եք սա ինչ պատասխան է։ Եվ վերջերս էլ նախագահներից մեկը ասեց, եթե եղբայրը գործակալ է, ապա եղբայրը եղբոր համար պիտի պատասխան չտա։ Գիտեք, խոսքը չի գնում է, որ մի եղբայրը մշակույթի գործիչ է, մյուսը բանի քրեական անցյալով կամ քրեական ընդհանմշակույթով ապրող մարդ, որ մեկը կռիվանի, եղբայրը չմասնակցի։ Խոսքը գնում է նրա մասին, որ մենք Պաուլ Հարիկյանը փայլուն գիտե ավելին քան պետք է։ Ինչ է նշանակում լուստրացիա, ինչ է նշանակում պարզաբանել։ Այո, եկեղեցական գործիչը կարող է պետական որոշ գերատեսչությունների հետ ունենալ մտերմություն, նաև անձերի հետ, եթե խոսքը վերաբերում է մշակույթին, եթե խոսքը վերաբերում է կրթությանը, բայց ոչ երբեք հատուկ ծառայություններին։ Դրանով արդեն նրա մոտ մեր մոտ արդեն հարց է առաջանում, որ նրա հավատը իրոք հավատ է էությամբ խորքով, թե ոչ։ Արդյոք համաձայն եք այս մտքերի հետ, թե նաև հակադարձում եք։ Այստեղ այնպիսի մի միտք չարտահայտվեց, որը ես համարեմ տրամաբանությանը հակասող, մոտեցումներում կարող են նրբերանգներ լինել, բայց ամեն ինչ ասվում է սեփական արժեհամակարգի տեսանկյունից եւ խոսքը տվյալ դեպքում վերաբերում է նրան, որ
մենք չպետք է համարենք, որ անքննելի են ոմանք, բայց այդ անքննելի համարողներն անգամ պիտի նկատի ունենան, որ նրա օգտին է երբեմն քննադատական խոսքով մասին, որ խոսում է։ Մի ներբերանք միայն պիտի շեշտեմ, մինչև 90 թվականը ցավոք սրտի մենք ապրում էինք մի հասարակության մեջ, որի շարքերում ընդունված էր, տեսեք հիմա էլ չէ, հաճախ մենք ներկայացնում ենք KGB-ի լրտեսներին այլ պետություններում որպես ազգային հերոս։ Որպես չենք ասում, որ այս մարդը ի վերջո ծառայել է չարի կայսրության բռնապետական կառույցին։ Ուրեմն այն թվականներին մենք գիտենք Հայաստանի Հանրապետության ղեկավարների մասին, որ գործակալ են եղել, դա տպագրվել է ժամանակին դրա մասին։ Ես անձամբ գիտեմ, որ մենք ունեցել ենք այսօր էլ ազգային հերոս է բարձր հոգևորական, որ գիտեք, ինձ համար գործակալը նաև պիտի գործերով երևա, որովհետև ես ընկերներ եմ ունեցել, որ հետո շատ նշանավոր դեմքեր են դարձել, որոնց KGB-ն երիտասարդ տարիքում փորձել է հավաքագրել եւ կարող է ինչ-որ մեկը թուղթ անի ցույց տա, որ տեսեք, ես էլ մարդը ստորագրել է։ Բայց հետո այդ մարդիկ ձերբազատվել են դրանից։ Դրա համար երբ KGB-ի գործակալի շեշտադրմամբ բան է կատարվում, ես գիտեմ, որ դա մենք պիտի անեինք շատ վաղուց։ Լյուստրացիայի մասին։ Գաղտնազերծումը։ Եվ 91 թվականին մենք պարլամենտում սկսել ենք դա։ Հիմա շատերն են դրա մասին խոսում, ուշացած է։ Որտեղ նախ այդ գործակալների մեծ մասը չկա, եւ երկրորդ այդ դա գիտես ինչ էր նշանակում այն երկրներում, որ արեցին, ընդհանրապես մի բան էին ասում։ Ասում են դուք ծանր պայմաններում չեք դիմացել, ապրեն դիմացողները, դիմադրողները, դուք պիտի պետական պաշտոն չզբաղեցնեք։ Այսինքն KGB-ի գործակալ եղած մարդկանցից ընդհանրապես դա էր պահանջվում բոլոր ոլորտների վերաբերյալ։ Ես հիմա գիտեմ, որ այդ ներկայացրած փաստաթղթերի մասին հազարը մի բան կա։ Լավ, եթե ձեզ մատչելի է, ինչի դուք ամբողջական չեք անում։ Եթե դուք ընտրովի լյուստրացիա եք կատարում, ուրեմն դուք ունեք հետին նկատառումներ։ Մինչդեռ դա պիտի պարզ հրատարակվի, գրվի բոլորիս մասին, իմ մասին էլ գրվի, որ 17 տարեկան հասակում փորձ են արել, 18 տարեկանում, հետո արդեն տարիներ շարունակ ասել են լավ, մեզ պետք է չի, միայն դու համաձայնիր ազատվել։ Այս այն պահն է, որ դու սկսում ես տեսնել, որ այստեղ անաչառ մոտեցում չի, որ առաջնորդում է, այլ կան հետին նկատառումներ։ Ու ցավոք սրտի, երբ դրա թիկունքում կանգնած են, օրինակ մարդն ասում է ես, որպես հավատացյալ եմ ասում ես ինչ բանը, չէ՞։ Մեր վարչապետն այդպես է ասում, Հայաստանի պաշտոնական վարչապետը։ Բայց մյուս կողմից ինքը ասում է, ես անվտանգության ծառայության աշխատակիցներին հանձնարարել եմ, որ դրանք անհամատեղելի են։ Դու որպես հավատացյալ կարող ես գնալ եւ գիտեմ, որ վեհապարը քեզ կընդուներ, ասել գիտես ինչ կա վեհապար։ Գոնե զգուշացնեիր։ Այսպես չի կարելի։ Ասեն քո տեսակետն ասեիր, նա էլ կընդուներ կամ չէր ընդունի։ Թշնամական վերաբերմունք հանդես բերելը դա արդեն ցույց է տալիս, որ դու քրիստոնյա ես։ Եվ մի բան էլ կա։ Քրիստոնյան գիտի, ինձ հաճախ ես դրանում կաշկանդված եմ զգում, որ իշխանությունը Աստծուց է։ Եվ երրորդը, քրիստոնյան գիտի, որ վեհապարը ոչ թե պարզապես մարդ է, այլ մարդ է նաև, բայց ի պաշտոն է իր դիրքից ելնելով, ինքը խորհրդանշում է ամենակարողին։ Դրա համար ես ակնկալում որ պիտի ինչ-որ զսպվածություն լինի, կրքեր, որոնք ես երբեմն դրսևորում եմ, երբ ասենք լսում եմ ակնհայտ սուտ իմ հաստեին կամ ընկերներից կամ գործի հաստեին, ես էլ եմ երբեմն սաստում, բայց այդ ամենից լավ կլինի, որ կարողանանք զերծ լինել, վեր լինել։ Հիմա այնիշ տեղի է ունենում թշնամական վերաբերմունքի համատեքստում պետք է դիտարկել, թե այդուհանդերձ խնդիրներ են, որոնք առաջ են բերվում եւ քննարկման ենթակա են, պարոն Սաֆարյան։ Ես սիրով պատասխանեմ։ Տեսեք, դարձել իմ ընդդիմախոսը շատ լավ գիտի, որ մարդու իրավունքների եվրոպական կոնվենցիան, որը ընդունվել է 1950 թվականին եւ կիրարկվել է 1953 թվականից, տալիս է խոսքի, խղճի, մամուլի իրավունքների ազատություն։ Հիմա ես պարոն Հարիկյանին հարցնում եմ. մեր եկեղեցու ներկայացուցիչները, սկսած վեհապարներից, որոնք խորհրդային շրջանում ունեցել են նաև մեծ ոչ միայն պատկառանք, այլև իշխանությունների կողմից ունեցել են ինչպես վստահություն, այնպես էլ հեղինակություն ազդելու համար։ Երբ որ դուք սկսել եք անկախության շարժումը 20-րդ դարի 60-ական թվականների, մինչև 80-ական թվականները, մեր եկեղեցու որ սրբազան հայրերից կամ վեհապարներից են աջակցել, որպեսզի ուրեմն ձեր հանդեպ կիրառվի ուրեմն նվազագույնը գոնե մեղ պատիժ։ Սա մեկ։ Ես վերջացնեմ, հետո դուք կասեք։ Երկրորդը 1996 թվականին, երբ որ տեղի ունեցավ սեպտեմբերին
իշխանության բռնի տապալում, ազգային ժողովում բոլորս գիտենք ինչ է կատարվել, ուրեմն զորքերը չէր հերիքում։ Պատգամավորներին են լրացուցիչ մտցրել բաժիջ ջոկատների մեջ եւ օրվա վեհապարը, ոչ միայն օրվա վեհապարը, նույն Կտրիչ Ներսիսյանը, որը համարվում էր Արարատյան հայրապետական թեմի առաջնորդ եւ կաթողիկոսական փոխանորդ, արդյոք բարձրացրեցին իրենց ձայնը։ Իմ ասելիքս նա է, որ եկեղեցում անարդար երևույթներ միշտ էլ եղել են։ Այլևս չեմ խոսում, որ հայ մշակույթի մեջ բազում են դեպքերը, սկսած Մովսես Խորենացուց մինչև Կոմիտաս վարդապետ, որ իմ համար իսկական եկեղեցականն է, ապրելով սրբի կանոններով, Կոմիտաս վարդապետը, բոլորս գիտենք մեր վեհապարների վերաբերմունքը։ Չեմ ուզում ընդարձակվել, բայց ես պիտի ասեմ, որ սա պայքար չի եկեղեցու, կառավարության եւ եկեղեցու միջև, ոչ։ Այո, եկեղեցում դուք էլ լավ գիտեք, որ ուրեմն կա չուլանացման գործընթաց, եկեղեցում կա նաև միանձնյա իշխանություն, եկեղեցում կա նաև այլանդակ բարքեր, որոնցից կարող եմ ասել, ուրեմն դեռևս ամուսնությունները ապօրինի դա չարյաս փոքրագույնն է, բայց նրանց ուրեմն սեռաքաղցը, նրանց շնաբարով վերաբերմունքը, նրանք կարծեք պատարակներից անմիջապես հետո սրբազան հայրերը բազմաթիվ են դեպքերը, երբ ասում են ինչքան մոմ է վաճառվել։ Նրանց թիվ մեկ հարցը սա է։ Նրանց մյուս հարցը նա է, որ մտնեն բիզնես պրոջեկտի մեջ։ Ինչի դուք լավ չգիտեք, որ 60-ական թվականին սկիզբ առած անկախական շարժման շատ-շատերը իրենց փայլուն գործունեությունը զուգակցեցին բիզնես պրոյեկտի մեջ։ Նույնիսկ վարչապետներ դարձան, բայց ոտից գլուխ կաշառակերներ։ Պարոն Սաֆարյանն կատարողի ազբաները։ Այժմ լսենք պարոն Հայրիկյանին, հարցեր առաջադրեցիք։ Վերջնամասը ինձ հատկապես դուր եկա, որ նույնը կատարվում է նաև եկեղեցում, ասիկան եկեղեցում նույնպես կարող են լինել մարդկային արատավոր դրսևորումներ, բայց մենք հայ առաքելական եկեղեցի ասելով նախ եւ առաջ հասկանում ենք արժե համակարգ։ Այդ արժե համակարգին հակադրվողները չեն դառնում հայ եկեղեցու արժեքներով հայ եկեղեցու ներկայացուցիչներ։ Ես ավելի սարսափելին ասեմ, ձեր առաջին հարցը այդ հոգևորականներից ովքեր են եղել։ Օրինակ Արիս Սրբազանը Շիրվանյան դեռևս 70-ական թվականներին, երբ ես ուզում էի Էջմիածնի 4 տարի բանտում անցկացնելուց վերադարձել է եւ ուզում էի դառնալ Չեմարանի ուսանող։ Եվ այդտեղ ես առաջին անգամ իմացա, որ հայ առաքելական եկեղեցին ուղղակիորեն KGB-ի ենթակայության տակ է։ Միայն KGB-ն գիտեր, որ ես վերականգնվել եմ Պոլիտեխնիկական ինստիտուտում, ինստիտուտի ղեկավարությունը խախտելով գործող օրենքը, որ 3 տարուց ավելի չսովորողը չի կարող։ Հիշում էին իմ անցյալը եւ նրանք ամեն ինչ արեցին մեծագույն երախտագիտությամբ եմ հիշում, որ ես վերականգնվեմ, բայց ես արդեն դիմել էի Էջմիածին։ Վեհապար հայրապետը Արիս Շիրվանյանի միջոցով խնդրեց, որ ես գնամ Պոլիտեխնիկական ինստիտուտ, մեղմ եմ ասում, խնդրեց։ Ինձ համար ավելի այն, որ դուք նշում եք, որ հանդես չեն եկել հոգևորականները հանրային կյանքում մարդասիրական ուղերձներով, դա տրամաբանական էր սպասել, ինչը նույնիսկ սովետի պայմաններում Լեհաստանում կար։ Մեր իրականության մեջ դա եղել է ցածրաձայն։ Մի անգամից ասեմ հանուն ճշմարտության, երբ ես իմացա այն ժամանակ մայրիկս էր գրում, որ Կտրիչը եւ Սասունը եկան, Սասունը հետագայում Սասուն Վարդանյան գրողն է, Կտրիչն էլ Կտրիչ այս պայն ազգանում մոռացա։ Ներկայիս կաթողիկոսը։ Ներսիսյան։ Կտրիչ Ներսիսյանը, այո։ Եկան այցելության ասում են, որ մայրիկ մխիթարվեք Աստուծո եւ այլն, երկուսն էլ Չեմարան ուսանող են եղել։ Այսինքն անհատական դրական դրսևորումներ տեսել են, բայց ցավոք սրտի ինձ ավելի մտահոգողն այն է, որ անկախության արդեն կայացման վճռական փուլում, երբ ինձ հաջողվել էր նաև Արցախյան շարժման մի քիչ ֆանատիկ նեղացած մոտեցումով կողմնակիցներին, որ ասում են անկախությունը վտանգավոր է, համոզել, որ անկախությունը կարևոր է։ Հաստատ ես չեմ եղել։ Ես նկատի ունեմ մասնավորապես Վահան Սիրադեղյանի, այն որ Եռագույնը խանգարի վերացրեք։ Ինձ համար ամենասարսափելին այն էր, որ չստանալով աջակցություն, ես ստացվում էի հակառակը։ Անունը չտամ, չկա ինքը, չնայած ազգային հերոս է եւ այլն, բարձրաստիճան հոգեվորականը հայտարարում է։ Մեր ազգի մեջ հայտնվել են մարդիկ, իմ մասին ասում, արտաքսված մարդու մասին, որ սկուտեղի վրա դրած ուզում են մեր հայրենիքը տալ դարավոր թշնամուն։ Ես կանիծեմ իմ ճակատագիրը եւ կլռեմ։ Այդ տեսակ բաներ ինձ համար սարսափելի են։ Նաև այդ նույն վեհապարը անիծել է Ղարաբաղյան շարժումը։ Գոնե ստորակետներով ես գիտեմ, որ այդպես է։ Ուրեմն ինչի մասին է խոսքը, որ կարող են լինել որոշակի դրսևորումներ, բայց բոլորս պիտի քրիստոնեությանը նայենք որպես մի ընդհանրական արժեհամակարգ, որը
անբեկանելի է եւ անմրցելի։ Բայց մի բան պիտի ասեմ ի վերջո բանի մասին։ Կա քաղաքական թե ոչ։ Ես գիտեմ, որ այսօրվա իշխանությունները երբեմն փորձում են մարդկանց ուշադրությունը շեղել կարևոր հարցերից։ Ես իրենց մեղադրել եմ Սահմանադրությունների մասին, կուսակցությունների մասին Սահմանադրական օրենքի խախտման մեջ, ու դրանից հետո սկսվեց, տեսեք, այնպիսի մեղադրանք է, որ հնարավոր չի առարկել։ Դա մեր ժողովրդավարության հիմքերի հիմքն է։ Դրանից հետո սկսվեց տարբեր բաներում սրել։ Հիմա Սահմանադրական հանձնաժողովի նախագահ Սիրվարդն է հեռացված, մասնագիտական հանձնաժողովն են ցրել իմ դիմումների հիման վրա, բայց այս բոլորին զուգահեռ մարդկանց թույլ չեն տալիս կենտրոնանալ ամենակարևորի վրա, այսինքն մարդու իրավունքների եւ սահմանադրության վրա։ Ես համարում եմ, որ նաեւ այս խնդիրը կա եւ լուծվում է հարց, որը կապ չունի Սա ըստ էության այլ թեմա է։ Հիմա անդրադառնալով այս ամենին, պարոն Սաֆարյանը ասում էր, որ ըստ էության խնդիրը անձերն են, ոչ թե համակարգը։ Համաձայն եմ, անձերն են։ Ես հիմա ուզում եմ իրեն հարցնեմ, քանի որ ինքը հստակ կերպով գիտի դրա մասին, Մխիթարյան միաբանության հայրերը դավանանքով կաթոլիկներ են։ Ինչ եք կարծում, հնարավոր է նրանց կողմից գործունեություն իտալական հատուկ ծառայությունների հետ ստվերային, եթե լինի էլ շատ դժվար կարելի է դա բացահայտել, բայց նրանց վերաբերմունքը հայ մշակույթին, նրանց ամբասիր նվիրվածությունը, նրանց հոգեկերտվածքը, նրանց արժի համակարգը կարելի է վերցնել որպես խորհրդանիշ, իհարկե կարելի է, ճիշտ եմ ասում թե ոչ։ Ես եղել եմ նաև Մխիթարյան միաբանությունում, բանտային տարիներին մտածում եմ, երազում եմ արդյոք ինձ բախտ կվիճակվի լինել մասնավորապես Վենետիկում։ Եվ այսպիսի մի նրբերանգ կա։ Մենք գիտենք, որ դա ոչ միայն Մենաստան է, այլ նաև մշակութային հզոր կենտրոն, որը հարստացրել է հայ մշակույթը։ Երբ այսօր ինձ հետ որոշ մարդիկ, այո, որպես գիտության մշակույթի կաճառ, երբեմն վիճում են, ես ասում եմ, որ տեսեք դասական ուղղագրության հարցում, նրանք առաջինն են հրատարակել մեր մեծագույն բառարան եւ նրանց բառարանի միջոցով բարձրանում է, որ մենք մոտավորապես 50%-ով ավելի շատ բառեր ունենք, քան ունեն բրիտանացիք։ Այո, համեմատելը մի քիչ դժվար է, բայց ես նրբերանգներին, մանրամասներին այնքան ծանոթ չեմ, այդ ոլորտում չեմ խորանալ։ Ես հիմա շարունակեմ, շատ կարճ, ես պիտի ասեմ, որ մեր եկեղեցին ներքուստել համերախ չի, պարոն Հայրիկյան։ Մենք ունենք նաև նվիրապետական աթոռներ, որոնցից մեկը Պոլսո պատրիարքարանն է, մյուսը Մայրիվանքը կամ Մայրաթոռ, Կելիկիա աթոռը եւ մյուսը Երուսաղեմի հայոց պատրիարքությունը։ Ուղղակի մեղմ ասած, նրանց փոխհարաբերություններն էլ կարելի ասել հիմքում ոչ թե հայ առաքելական եկեղեցին է, այլ հիմքում ավելի շատ անձնական հարաբերություններն է։ Սա մեկ եւ երկրորդը վերջացնում է։ Մեր եկեղեցու վերնախավը հիմնականում ներկայումս գործիք է հանդիսանում օտարերկրյա երկրների ձեռքին, ինչու՞ չի նաև մեր մերժված, ձախողված եւ նաև ուրեմն խոցելի նախկին իշխանավորների ղեկավարներին, տվյալ պահին նախագահների ձեռքին գործիք է պետականաքանդության համար, ռևանշիստական, ուրեմն իշխանությունը վերստին զավթելու համար։ Եթե ուզում եք ունենալ նորմալ իշխանություն, նորմալ եկեղեցի, խնդրեմ, մոտենում է համապետական ընտրությունների օրը, այդպես կարող են անել։ Իսկ մեկ նախադասությամբ ասեմ, որ պարոն Հայրիկյան, ափսոս, որ դուք լինելով 1998 թվականի սահմանադրական փոփոխությունների ուրեմն հանձնաժողովի նախագահ պետական, ափսոս դուք անտեսեցիք, չգիտեմ անտեսեցիք, թե ինչ կատարվեց, ես էլ վիճակի չեմ պատասխանելու 96 թվականին պետական կարգը բռնազավթելու մասին հռչակագիր չընդունեց փոփոխությունների հանձնաժողովը ձեր գլխավորությամբ եւ կրկին անգամ դա կրկնվեց 1998 թվականին, երբ որ չունենալով երկրում համապատասխան քաղաքացիություն ունենալու այդ պաստարկները դարձյալ բռնազավթվեց իշխանությունը։ Դրա համար մեր երկրում տեղի ունեցավ ինչպես երկրի իշխանությունն էր այլանդակված, բարոյալքված, կադրային քաղաքականությունը նույն ձևի, Լեոն Տեր-Պետրոսյանի ժամանակ իշխանությունը մի քանի թևեր ուներ։ Նույնն է եկեղեցին։ Հիմա ինձ ասում եք, տեսեք, այն ժամանակ այս թեման շարունակենք, մենք դեռ շարունակելու ենք։ Ոչ պակաս ողկրամոլությամբ եւ
երկրային կյանքով չեն ապրել նաև այդ թվում Պարքև Սրբազանը, այդ թվում Ներսես arczepiskopos Պոզապալյանը, այդ թվում Աստասի եպիսկոպոսներից շատ-շատերը խոսքը գնում է նրա մասին, որ եկեղեցին շեղվել է իր հիմնական առաքելությունից, այն ինչ որ դրվել է 4-րդ դարում Նիկեայի տիեզերական ժողովում, Կոստանդնուպոլսի տիեզերական երկրորդ ժողովում, Աշտիշատի տիեզերական ժողովում խոսքը գնում է սրանց մասին։ Ասել, որ մեր պետությունը ընդհակառակ, եթե ուզում եք իմանալ, ԿԳՄՍ-ի հովանավորության գերատեսչության ներքո գտնվող ավելի շատ մշակութային օջախներ են վերանորոգվել, այդ թվում եկեղեցիներ խոնարհված եւ ավերված, քան Մայրաթոր Սուրբ Էշնայացնի գերատեսչության տակ գտնվող։ Արձագանքի հնարավորություն տանք եւ լսենք քաղաքացիներին։ Եթե նախկինի նման լիներ 10-րդի հարկը, եկեղեցին կունենար միջոցներ եւ գուցե ԿԳՍՄ-ից շատ ավելին աներ, բայց հիմա հարկերը հավաքում են մեզնից, տալիս են կառավարությանը, հիմա գալով նախ եւ առաջ այն հարցին, թե այսպես ասենք, ես բազմաթիվ հարցեր շոշափվեցին, իմ մոտեցումը միշտ եղել է ռազմավարականը, ստրատեգիականը։ Ես չէի կարող 98 թվականին արդեն ընտրություններից հետո դառնալով իհարկե ինձ տրված ձայների միջոցով Սահմանադրական բարեփոխումների հանձնաժողովի նախագահ իմ իրավասություններից դուրս որևէ բան անել, որովհետև ձեր ասած անդրադարձը քաղաքական վերլուծություն, դա լուրջ հարց է եղել եւ մերժվել է այն օրվա քաղաքական իշխանությունների կողմից։ Դրա համար մենք որևէ գնահատական չենք տվել, բայց ինքնին Սահմանադրության ընդունումից հետո 3 տարի հետո գլխավորել Սահմանադրական բարեփոխումների հանձնաժողովը եւ առաջին րոպեից ասել, թե ինչն ենք փոխելու, հատկապես ինչ այսօր չի արվում, չէ՞։ Այսօր Սահմանադրություն են փոխում, ոչինչ չեն ասում։ Այն դա արդեն բողոք էր անցյալում տեղի ունեցած բացասական երևույթների դեմ։ Հիմա ստրատեգիականի մասին խոսելիս ես ինչ եմ ուզում ասել։ Քաղաքական իշխանություններ եւ եկեղեցի հարաբերություններում արժի որ բոլորը մի պահ մտածեն, ինչ հետևանք է ունենում եկեղեցու նկատմամբ քաղաքական իշխանությունների կամ աշխարհիկ մարդկանց ոտնձգությունները։ Մեր եկեղեցին վտանգները, որ դուք տեսնում եք, դրանք բոլոր կապված են մի քանի անհատների հետ։ Եկեղեցին իր դավանական ամբողջականությունը պահպանել է։ Միարժեքորեն համամիտ են ձեր։ Ես վաղարի հետ խոսել եմ այն բանի մասին, թե ինչ օրինակ Անտիլիաս եւ դուք չեք միավորվում։ Այդ ինչպես է, որ Ամերիկյան նահանգներում դուք ներկայանում եք որպես առանձին կրոնների ներկայացուցիչներ, չէ՞ որ դա խայտարակություն է կամ որևէ այլ պետություններում։ Եվ լսել եմ վեհապարի, գիտեք, շատ զուսպ կեցված ասում է, հուսով եմ, որ դա փոխադարձ ինքնազոհաբերումով պիտի կարգավորվի եւ նույնիսկ օրինակներ բերես, դրանք չառնեմ։ Բայց ինձ համար սարսափելի է մի բան, տեսեք ինչ տեղի ունեցավ այն քաղաքական իշխանությունների հետ, վերջերս Արկադի Վարդանյանը հստակ ասեց, այս կաթողիկոսը ընտրվել է բռնությունների կիրառմամբ եւ կաշառքով։ Այդպես է ասել։ Ես միշտ տագնապ ունեի, որ նախ եւ առաջ դրա մասին խոսեն։ Հետո հոգեվորականների 10-ի ուղերձում էլ կա, որ դուք արդար չեք ընտրվել։ Բայց տեսեք ինչով ավարտվեց։ Հոկտեմբերի 27-ը, եթե մարդիկ հասկանան, որ երկրի վրա ինչ որ կատարվում է տիեզերական ներդաշնակության մեջ պիտի լինի։ Հոկտեմբերի 27-ը տեղի ունեցավ այն օրը, որ այդ կաշառքների, բռնությունների ես եղել եմ ընտրիչ, ինձ չեն կանչել։ Ասում եք, եթե ինձ չեն կանչել, իմ փոխարեն ուրիշին են տարել, եթե համարձակվել են, պատկերացրեք ինչ են։ Տեղի ունեցավ այդ սպանդը, անմեղ մարդիկ էլ զոհվեցին։ Այսինքն մարդիկ մշտապես այսպես նայենք, սխալի դեմ խոսենք, բայց սխալի դեմ չդառնանք հանցավոր դրսևորումների ունակ մարդիկ, որովհետև դա պատժվելու է։ Այսօր էլ այսօրվա իշխանությունները պետք է մի փոքր մտածեն, նրանք դուք չեք կարող հայ առաքելական եկեղեցու սխալների մասին խոսեք հանգիստ, քննադատաբար, բայց երբ դուք փորձում եք միջամտել ու կներեք ամենաստոր խուլիգանի նման մարդկանց տանել վեհարան, դա արդեն դու չափն անցնում ես։ Լսենք նաև քաղաքացիների կարծիքը եւ շարունակենք։ Եկեղեցին դա մեր պետության մեծ մասն է կազմում։ Եկեղեցին դարձել է մասնավոր սեփականություն, բիզնեսը, որը տենց պետք է չլինի այս երկրում։ Ամեն իշխանության ձեռն է այսօր բարով, բայց այս թվում է իրավացի եկեղեցին է, էլի։ Դի եկեղեցականները չզբաղվեն քաղաքականությամբ, քրիստոնյա երկիր ենք, բայց նրանք աղանդավորների դեմ ոչինչ չեն անում։ Ինչու չեն զբաղվում։ Շուտ ավարտվի կոնֆլիկտը, որտեղ դա մեզ պետք չի, խանգարում է։ Մեր ազգին կոնկրետ քիչ ենք, մի բուր ենք։ Ոչ քաղաքագետ են, ոչ կրոնագետ են, հասարակ քաղաքացի ես այդ գիտելիքը չունեմ ձեր հարցին պատասխանեմ։ Կարամ հուսամ, որ լավ լինի, այդքան բան։ Լավ կլինի խելամիտ հանգուցալուծման գա, որպեսզի լավ լինի բոլորի համար։ Չեմ կարծում լավ կավարտվի։ Ժողովրդից է կախված, թե ինչպես կդիմակայեն։ Եկեղեցին զբաղվի իր գործով։
չմտնի պետության գործերի մեջ։ Պետությունը իրավունք չունի եկեղեցու խառնվելու։ Ինձ համար հավատքը դա չի նշանակում կաթոլիկոս։ Ինձ թվում է կգնա Գարեգինը։ Ինձ թվում է եկեղեցին ինքը պետք է որոշի իր հարցերը։ Պետք է հեռանա կաթոլիկոսը։ Ուզեմ ավարտի իօգուտ պետության, իօգուտ ժողովրդի։ Կողմ եմ, որ եկեղեցին պետք է վերափոխվի։ Քաղաքապարություն եմ չեմ գտել։ Եթե ես նորություն եմ իմանում, որ ինչ-որ մի եկեղեցական խառնված է ինչ-որ մի վատ բանի մեջ, ես մտածում եմ, որ դա ներելի չի։ Ինչ-որ կերպ եկեղեցին սխալ է իրան պահել ինչ-որ բանով, պետք է չմոռանալ, էլի, որ ավելի մեր գտնվել եկեղեցու հանդեպ։ Ամեն մեկը իր տեղում պետք է լինի, ամեն մեկը իր տեղում չի, բայց պետական շահը ավելի կարևոր է։ Երկու կողմներ պետք է ավելի հանդարտ լինեն, միմյանց ընդունեն ու նստեն ընդհանուր քննարկեն բոլոր խնդիրները, որովհետեւ կան ընդհանուրի։ Այնքան անհետաքրքիր է այդ կոնֆլիկտը։ Շարունակելով այս թեման, ի վերջո պետք է գա լուծումների, որոնք են այդ լուծումները, ով ում պետք է զիջի։ Պարոն Սաֆարյան, այս անգամ դες։ Մարդիկ երկու թևերից գնացին Վեհարան, Մայրաթոր։ Այսինքն ի սկզբանե ընդամենը որոշակի խումբ եպիսկոպոսներ դիմում եւ հայտարարագիր են ներկայացրել Մայրաթորի քարտուղարություն, որպեսզի վեհապարին կոչեն վաստակած հանգստի։ Եվ բավական անշես նշում վաստակած հանգստի։ Վաստակած հանգիստը եւ բռնի հանելը մի քիչ իրար չեն։ Ես թույլ տվեք, ես այդքան չխորանամ, որտեղ ես ունեմ իմ օրում կարծիքը, տեսեք։ Անմիջապես հավաքվեցին այսպես ընդդիմություն կոչվածները իրենց ղեկավարներով։ Հիմա ես ձեզ ասեմ, դուք լավ գիտեք, որն է ընդդիմությունը, որը համարվում է ազգային հարստություն։ Եվ հավաքվեցին մարդիկ, որոնք աջակցում էին ուրեմն այդ 10 եպիսկոպոսներին։ Եվ այո, դուք շատ ճիշտ եք ասում, եթե չլիներ մեր բանը ուժային իրավապահ մարմինները եւ հատկապես ուժային կառույցները, այս սադրանքների եւ հրահրումների, չասեմ արդյունքում, հետևանքով ամբողջ ժողովուրդը կտուժվեր։ Դարձյալ Պարոն Հայրիկյան, պիտի ձեզնից օրինակ բերեմ, 1996 թվականի կրակոցներ եղավ սահմանադրական կարգի տապալման նախաձեռնողների կողմից, դա չերիկից պատգամավորների ներքաշեցին ծեծելու անձամբ եւ այլը։ Ես էլ ասում եմ, ի պատիվ մեր ուժային կառույցների կանխվեց այդ արունահեղությունը, եղբայրասպան, քաղաքական։ Երկրորդը, լուծման տարբերակը սա է, կառավարության հետևողական գործունեության շնորհիվ բացվեց եկեղեցում տեղ գծած բազմաթիվ անարդարություններ։ Հիմա ես գտնում եմ, որ դուք լինելով նաև քաղաքացիական ներկայացուցիչ, չէ, եկեղեցու 1/3-ը, ազգային եկեղեցական ժողովի 1/3 անդամների պիտի լինեն աշխարհիկ մարդիկ, քաղաքացիական մարդիկ։ Ես կարծում եմ, որ պիտի անպայման հրավիրվի ազգային եկեղեցական ժողով, եթե ուզում են հարցի վերջնական լուծում ունենալ, որպեսզի չլինի Մայրաթորում այդպիսի այլանդակ բարքեր եւ հայ եկեղեցին իրենց տերերով վերադառնա մեծ պատմական ուրեմն եկեղեցու ավանդույթներին, պետք է հրավիրել անհապաղ ազգային եկեղեցական ժողով եւ ոչ միայն հրավիրել, այլ նաեւ պետք է դրվի այդ հարցը գալով ուրեմն մյուս մարմնին, որը կոչվում է Գերագույն հոգևոր խորհուրդ, գիտեք, դա զուտ ձևական մի մարմին է, որտեղ մարդիկ կան նույնիսկ ընկված չեն։ Աշխարհիկ մարդիկ կան, կա շարակերներ, նախկին նախարարներ, որոնք առհասարակ ոչ մի հարիր, ոչ մի ուրեմն բաղդատելու բան չկա, ոչ էլ ասենք որևէ, չգիտես, որևէ նրանց ինչն է միավորում։ Պարզ է, որ դա արվում է միազնյակ կերպով ընտրելով Գերագույն հոգևոր խորհրդի անդամների։ Ես կարծում եմ, որ արդեն մենք գտնում ենք հանգուցալուծման շեմին եւ քանի եթե չլինի վեհապարի հրաժարական այսպես կոչված, ես գտնում եմ, որ մեզ սպասում են նոր սոցիալական ցնցումներ, քաղաքական upheaval-ներ, ասեմ ինչու։ Մոտենում է 2026 թվականի համապետական ընտրությունները, վրեժխնդիր ուժերը, մեր հասարակության եւ մեր ժողովրդի կողմից մերժված ուժերը, գիտեք, շատ բաներ կարող են նրանք նաեւ լավ բաներ են արել մեր երկրի համար, բայց այն ատելությունը, այն նողկանքը, որ այսօր մեր ժողովուրդը դրսևորում է
նախորդ մերժված քաղաքական ուժերի եւ իշխանությունների ներկայացուցիչների կողմից դա լուրջ հիմքեր ունի։ Եկ հիմա այդ ուժերը օգտագործում են վերջին սրբությունները եկեղեցին, շուտով օգտագործելու են նաեւ Եռաբլուրում նահատակված մեր հերոսներին եւ այլ սրբություններ վերստին դառնալով իշխանության։ Սա է ամբողջը, որ եթե այս հարցը չլուծվի, մենք դեմ ենք առնելու լուրջ հակապետական ակցիաների։ Շնորհակալություն, դուք ինչպես եք տեսնում լուծումը, ով ում պետք է զիջի։ Եթե մեկը ասում է ես որպես հայ քրիստոնյա եմ խնդրին անդրադառնում, այսինքն ուզում է ներկայանալ որպես քրիստոնյա, իսկ ինձ համար դրանից առաջ ինքը պիտի մի հատ ապաշխարեր, ասեր հայ մարդիկ կներեք, որ ես ձեզ դիմելիս բոլորիդ համարում էի սրբապիղծ եւ մահացու մեղք կրողներ, հպարտ քաղաքացիներ։ Ինչ չի արել, ինքը իր մեղքը չի գիտակցել, իսկ քրիստոնյայի գլխավոր առաքելությունը իր սխալները ուղղելն է։ Մյուսն էլ ի պաշտոնե ամենայն հայոց կաթողիկոս է եւ երկուսն էլ ըստ էության առաջնորդվում են քրիստոնեական արժեհամակարգով, այստեղ լուծումը շատ պարզ է ու հասարակ։ Քրիստոնեությունը ասում է խոնարհվեք, խոնարհ եղեք, զիջեք։ Եթե վարչապետի պաշտոնը կատարող մարդը, ինչ եմ այսպես ասում, որովհետև ես անառարկելի հիմքեր եմ ներկայացրել, որ ինքը շատ լուրջ օրինախախտումներ է կատարել եւ ինչ որտեղ ինքը ձգտում է դրանով շեղել հանրության ուշադրությունը նաեւ այս գործողության մեջ, բայց ինքը ենթադրենք վաղը զարթնի եւ Պողոս Առաքյալի նման ինչ որ բան զգա կամ մեր դրդատ թագավորի նման, որ հետապնդում էր քրիստոնյաներին, ասի բայց ես լավ ես ինչ եմ անում եւ ինքը ասի ես ինչ որ ունեի ասելու ասացի, հիմա թողնում եմ ձեր խղճին հայ հոգեվորականներ։ Դա մի կողմի զիջումն է։ Վեհապար Հայրապետի զիջումը կարող է լինել հետևյալը. ես իմ ոլորտում իմ գործերն եմ անում եւ ունեմ հոգեվոր խորհուրդ, այդ հոգեվոր խորհրդի հետ կքննարկեմ հարցերը, մենք լուծման կողմնակից ենք, բոլորս մահկանացու ենք, նա էլ կարող է այդպեսի մի բան ասել։ Բայց այստեղ մի կարևոր բան կա։ Իմ օրինակով վերցնեմ։ Գիտեք, Հայաստանում շատ տարածված է, ասում են լավ վարորդն այն է, ով որ զիջում է, եւ հիմա վերջերս այդ մշակույթը շատ է արմատավորվել։ Խախտումանող ես տեսնում, պիտի զիջես, որ նա սխալ արագ վերջացնի։ Ուրեմն զիջելը դա քրիստոնեական է եւ շատ մարդկային, շատ օգտակար։ Բայց պատահում է, չէ, երբ դու գիտես, որ դու զիջես, այդ դիմացիդ խուլիգանը այդ զիջումդ օգտագործելու է հետագա ավելի վատ քայլերի համար։ Այնպես որ հեշտ ու հանգիստ աշխարհի կյանքում ավելի ճիշտ հանրային հարաբերություններում խոսել զիջելու մասին Երևալ իբր թե հավատավոր քրիստոնյա։ Մի քիչ հեշտ է, բայց մյուս կողմից շատ պատասխանատու։ Ես կարծում եմ, որ ամեն մեկը պիտի զբաղվի իր գործով, ինչ վերաբերում է այլ պետությունների գործականներին, նաև հոգևորականներին օգտագործելու միջոցով, մենք չունենք այդ խնդիրը։ Ինչ վերաբերում է վրեժխնդիր լինելու բաներին, հնարավորություններին, չեմ բացառում, բայց այդտեղ էլ լուծում ունենք։ Մենք ունենք ի վերջո պետական իրավապահ համակարգ։ Եթե հոգևորականներից որևէ մեկը KGB-ի գործակալ էր անցյալում, դա ընդհանրապես պիտի ինքը պաշտոնի չլներ, դա էր։ Բայց եթե հիմա լրտես է, ինչպես դուք եք ակնարկում, ինչ որ մեկը լրտես է, ոչ ոք ապահովագրված չի, ոչ падգամավորը, ոչ վարչապետը, ոչ էլ հոգևորականը։ Ունենք հատուկ կառույցներ, թող գնան լրտեսության մեղադրանքը օրենքով նախատեսված կարգով ներկայացնեն, հարցերը լուծեն։ Եթե որևէ մեկը տերորիստական ահաբեկչական ակտեր կծրագրի ընտրությունների ժամանակ, այդ էլ պիտի կանխվի։ Մենք ոչ թե վախենալով պիտի ոչ ճշմարիտ, ոչ արդար որոշումներ ընդունենք, այլ իմանանք, որ պետություն ենք եւ այդ պետությունը իր բոլոր միջոցները պիտի օգտագործի ի բարօրություն քաղաքացիների եւ հանրության։ Հասարակության միասնականության եւ ընդհանրապես պարակտումը բացառելու խնդիրն է դրված նաեւ։ Այս խնդիրները ինչպես կարող են լուծել դրանք։ Եթե հրավիրվի ազգային եկեղեցական ժողով, ես համոզված եմ, որ թե աշխարհիկ մարդկանց բացարձակ մեծամասնությունը եւ թե հոգեվորական դասի բազում ներկայացուցիչներ անպայման կքվեարկեն վեհապարի հրաժարականի հետ կապված։ Չեմ ընդունում նաեւ այն տեսակետը, որ ասում են եկեղեցին պետությունը իրավունք չունի միջամտելու եկեղեցու գործերին։ Գիտեք, խնդիրը գնում է պետական հեղաշրջման մասին, չէ՞։ Սրբազաներից մեկը տալիս է 15 րոպե ժամանակ կառավարությանը, մյուսը մտնում է ռուսական 102-րդ ռազմաբազա գալիս ասում է թուրքերը հարձակվելու են, մենք պիտի ռուսների հետ հաշտու համերաշխ լինենք։ Մեկ ուրիշը այլ հայտարարություն է անում, մեկ ուրիշը ասում է ես ունեմ
ուրեմն ալերգիա Հայաստանի կառավարությունից այդ ավազանի անունով Սամվել Խաչատրյան, հա, եւ այլ, ես ասում եմ, սա անթույլատրելի է։ Առնվազն 5 տարի Հայաստանի կառավարության ղեկավարը ցուցաբերել է բարձր հանդուրժողականություն, պետական խոհեմություն եկեղեցու հանդեպ, եկեղեցու վերնախավի հանդեպ։ Բայց ես պիտի ասեմ, որ ակնհայտ կերպով եւ անթակույց կերպով նպաստել է հակապետական ուժերի գործունեությանը Կտրիչ Ներսիսյանը մոռացել է Գերգորդնախագահ ասում էր եթե շարժումը չի հաջողվում ապա շարժումը պետք է գլխավորի հայ առաքելական եկեղեցու հեղինակություն ունեցող բարձր հոգեվորական դասի ներկայացուցիչներից մեկը տվյալ պահին Սրբազանը եւ այդ Շվեյցարիայում ասել Արցախի հարցը բարձրացնել բան ես դա չեմ ընդունում որովհետեւ դա այլ հարց է մեկ ուրիշ հարց էլ ասեմ քիչ առաջ խոսքը գնաց տասանորդի մասին եկեղեցին այնքան եկեղեցու տերերը այնքան ագահ են եղել որ դուք լավ գիտեք որ նույնիսկ Ներսես մեծը փորձ արել տասանորդը դարձնի 20-որդ այնքան ագահ են եղել որ մեր ուրեմն կույս աղջիկներին տարել են դարձել են միանձնուհիներ եկեղեցին չի զբաղվել ժողովրդագրական գործ այսօրվա մեր կառավարության թիվ 1 խնդիրը ես շատ բարձրաձայնելու եմ դա ժողովրդագրությունն է ժողովրդագրության պատկերը որը դարձել է ազգային անվտանգության ամենամեծ խնդիրը գալով մեկ նախադասությամբ ասեմ այո որ ինչպես դուք բերեցիք ուրեմն Պողոս Առաքյալից օրինակ ես էլ բերեմ Երեմիա Մարգարեից օրինակ Երանի հոգով աղքատներին մեր եկեղեցու տերերին կարելի է բնութագրել որպես հոգով աղքատների Ձեր արձագանքը պարոն Հայրիկյան եւ ավարտում ենք Եթե հանրության խաղաղության մասին ենք խոսում հանրային կյանքում խաղաղությունը ասպարեզ է գալիս այն ժամանակ երբ արդար է իրավիճակը Մենք արդար ասելով նախ-առաջ հասկանում ենք, որ դա խտրականության հարցն է։ Այսօր նաև այս բնույթի թվացյալ հակասություններից լուծում գտնելու համար մենք պետք է հասկանանք, որքանով է արդար։ Սադրիչ պետք չէ լինել։ Իշխանությունների գլխավոր դերն այն է, որ սադրանքներից խուսափեն։ Եթե այդ 10 հոգևորականները իսկապես հոգևորական էին, իրենք խոնարհաբար, լուր, 10 հոգով իրենց գրությունը կգրեին, ոչ ոք չէր իմանա, կգնային Էջմիածին կտային իրենց փաստաթուղթը եւ կսպասեին արդյունքներին հետո նորից կտային բայց քանի որ դա հրապարակվեց եւ սպառնալիքներով ուղեկցվեց դա սադրանք էր լուծումը ես վաղուց գտել եմ եւ փառք Տիրոջը որ ինձ արժանի է համարել դա ներկայացնելու դա մարդկանց մեջ եղած խտրականությունը վերացնելն է այնպեսի պետական համակարգ պիտի ունենանք որ 20% ձայն ունեցողը չստանա 100% անոց իշխանություն Իշխանության հարցը լուծվում է սահմանադրությամբ։ Այսօր մեր իշխանությունները սահմանադրության վերաբերյալ, սահմանադրական հարցերի վերաբերյալ իրար հետևից մխրճվում են նոր հանցագործությունների մեջ։ Դուք գիտեք, աշխարհում չկա օրինակ, որ գործադիրը հանրության համար սահմանադրություն գրի։ Այսօր մենք այդ վիճակին ենք հասել, նույնիսկ այն մասնագիտական խումբը վերացվեց։ Ինչ վերաբերում է մասնավորապես եկեղեցի եւ քաղաքական իշխանությունների հակադրությանը, չկա։ Կամ պրովոկատորներ, կարող է լինել նաեւ մյուս կողմից, չեմ բացառում։ Կան սադրիչներ, բայց մյուս կողմից այդ երկրորդ նախագահային մեղադրանքը որ ներկայացրեք, գիտեք, ես իրեն բաց նամակով ասել եմ, որ ինքը ամենաբացասական գործիչներից մեկն է։ Ինքը իրավունք ունի ձևեր ընտրելու պայքարի։ Կարևոր է, որ այդ ձևերը չհակասեն մեր սահմանադրությանը եւ մեր օրինականությանը։ Այնպես որ ելք միշտ կա, պետք է ընդհանրապես լավ վարորդների նման լինել մի քիչ զիջող վարորդ։ Մեկ նախադասությամբ ինչ հիշի հեռուստադիտողը ձեր խոսքերից։ Եթե իմ խոսքերից պիտի մեր քաղաքացիները ինչ-որ բան հիշեն, դա ապա դա հետևյալն է։ Հայաստանում հոգևոր ոլորտում խնդիրների պատասխանատուները եւ աշխարհիկ ոլորտի պատասխանատուները ամեն մեկը իր ոլորտում պիտի անբասիր լինի, որպեսզի հետո իրավունք ունենա միջամտելու մյուս ոլորտին, բայց այդ մյուս ոլորտին միջամտելու մակարդակը չպետք է լինի թշնամական, պիտի մինչև վերջ հավատաս, որ վարչապետը կարող է մի օր իրեն կարգին մարդու պես պահել եւ պիտի հավատաս, որ հոգեվորականներն էլ կարող են մի օր ի վերջո իրենց այդ բացասական, եթե կա, բացասականից հրաժարվել եւ առաջնորդվել միայն հոգեվորով։ Շնորհակալություն, մեկ նախադասությամբ ինչ հիշի հեռուստադիտողը։ Մի թեթև չհամաձայնվեմ, որ ասում եք գործադիրը իրավունք չունի սահմանադրության հետ կապված փոփոխություններ առաջարկել, վերջացնում եմ։ Առաջարկել չէ, ինքն է միակ գրողը։ Այլընտրանք չեն ընդունում։ Ֆրանսիական սահմանադրությունները լավագույն հոդվածները
գրվել են Նապոլեոն Բոնապարտի եւ Շարլ դե Գոլի ուրեմն նախաձեռնությամբ եւ առաջարկներով։ Սա մեկ, երկրորդը Բայց վստահ որ լավագույնն է, ես որտեղ շատ խորը գինա, որ այնքան էլ լավը չեն, դե Գոլին օրինակ։ Ամեն դեպքում իրեն ժողովուրդը ընդունել է դա։ Հետո փոխել են 7 տարով նախագահային։ Եվ երկրորդը լուծումը մեկն է, իրենց կատարած բազմաթիվ այլանդակություններին ընդառաջ, որպեսզի չանվանարկենք, որպեսզի նախատինք չթափենք, պիտի ունենանք հաջություն հայ եկեղեցու կամ տվյալ պահի մայր աթոռի վերնախավի որոշ ներկայացուցիչները Կտրիշ Ներսյանի գլխավորությամբ ընդունեն իրենց հրաժարականը։ Մենք նույն կերպ նաև, եթե եկեղեցին չդառնա պետության կցորդ, հայ առաքելական եկեղեցին հասեն, որը չէր դառնալու, մենք նույն հետևողականությամբ, նույն քննադատությամբ եւ նույն պատասխանատվությամբ պիտի նաև պայքարենք, որպեսզի դարավոր ավանդույթները հայ եկեղեցու ներքին կանոնակարգը եւ նաեւ հայ առաքելական եկեղեցի եւ հայոց ինքնիշխան պետության հարաբերությունները լինեն ընդամենը հետապնդեն մեկ նպատակ ազգային պետական շահը եւ ոչ թե մենք պիտի առաջերտին պաշտենք խաչը, այլ առաջերտին պիտի պաշտենք պետության զինանշանը եւ պետության մյուս խորհրդանիշերը։ Շնորհակալություն պարոն Սաֆարյան, շնորհակալություն պարոն Հայրիկյան։ Ես հիշեցնեմ իմ զրուցակիցներն էին Պարույր Հայրիկյանը եւ Գագիկ Սաֆարյանը։